Ազգային բանակի ապագա հակաութային պաշտպաններն են ուսումնական զորամասում զինվորական մասնագիտություն են ստանում։ 6-ամսյա պատրաստությունից հետո մշտական տեղակայման զորամասերում կնշանակվեն հրամանատարական պաշտոններում, որտեղ իրենց կցված անձնակազմերին կփոխանցեն մարտավարական գիտելիքներ ու հմտություններ։ Տղաները վստահեցնում են, որ իրենց մասնագիտական պատրաստվածության բարձր ցուցանիշն առաջին հերթին իրենց ու ծառայակիցների անվտանգության երաշխիքն է։ Զորամաս համարումը հակաութային պաշտպանության ստորաբաժանումների կրսեր մասնագետների դարբնոցը, այստեղ մենք պատրաստում ենք ղեկավարման ջոկի, ռադիոհեռախոսավար, պլանշետավար մասնագիտության մասնագետներ, փոքր հեվմիջին հեռահարության զենիթային կայանքների ԶԻԿ 23-4, ՍԿ 23-2 և ԱԶԹ 57 մմ-անոց կայանքների մասնագետներ, ինչպես նաև ԻԳԼԱ և ԻԳԼԱ-ԱՍ դյուրակիր զենիթահրթիռային համալիրների մասնագետներ։ Արմենը ծրագրավորող է, մինչև զորակոչվելն արդեն իսկ մի շարք հաջողություններ ունեցել է։ Զորամասում էլ հասցրել է աչքի ընկնել բարձր գիտելիքներով կարգապահությամբ։ Վստահեցնում է, որ երբ զորակոչիկը քաղաքացիական կյանքում արդեն իսկ որոշակի ձեռքբերումներ ունի, կրթություն, մասնագիտական փորձ և այլն, ծառայությունն ավելի հետաքրքիր ու բովանդակալից է անցնում։ Ինքդ քեզ կարևոր ու ինքնավստահ ես զգում, որովհետև անպայման գտնվում է մի ոլորտ, որտեղ կարող ես ինքնադրսևորվել 2 տարիների ընթացքում զինվորական մասնագիտության շրջանակում զարգացնել նաև քաղաքացիական մասնագիտական գիտելիքներդ և որ ամենակարևորն է հմտություններդ ու կարողություններդ ներդնել հայրենիքի պաշտպանության գործում։ Անընդհատ թռչող սարքերի սարքելով եմ հետաքրքրվել։ Իմ ծնողները ծրագրավորող են ու ծրագրավորման այդ ոնց որ հետաքրքրությունը իմ մոտ փոքր ժամանակից եղել է։ Մասնակցել եմ տարբեր մրցույթների, որոնցից մեկը One Global Washington-ում անցկացրած մրցույթ է։ Այդ մրցույթում Հայաստանը 3-րդ տեղն է գրավել։ Ես սովորում եմ նաև Մոսկվայի պետական համալսարանում որպես ծրագրավորող կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետում։ Հեշտ չէ զինվորական ծառայությունը, բայց երբ բարձր է գիտակցումը, որ դու ինչ-որ կարևոր գործ ես անում, երբ գիտակցում ես, որ քո այստեղ լինելը կարևոր է, պետք է, ամեն բան իր տեղն է ընկնում։ Սկսում ես հաճույքով սովորել, նվիրումով կատարել քեզ վստահված խնդիրը։ Հատկապես պատերազմից հետո ինքն էլ վերանայել է շատ մոտեցումներ։ Ընկերներ, հարազատներ է կորցրել Արմենը և վստահ է, մենք նաև գիտության, ռազմաարդյունաբերության ոլորտում պետք է կարողանանք հասնել այնպիսի արդյունքի, որպեսզի թշնամին չհանդգնի հարձակվել։ Ինչ եմ ընտրել այդ համալսարանը, Մոսկվայի պետական, քանի որ այնտեղ մակարդակը շատ բարձր է մաթեմատիկայի, ինչը ինձ ձեռ է տալիս, շատ հետաքրքրում է մաթեմատիկով, դա իմ համար կարևոր է լավ կրթություն ստանալ։ Յուրան մի քանի ամիս անց կհամալրի հակաութային պաշտպանության ստորաբաժանումներից մեկի շարքերը, մինչև զորակոչվելը զորացրված ու պատերազմով անցած ընկերներից հաճախ է լսել, որ շատ շատերին փրկել են իրենց գիտելիքներն ու հմտությունները, կրտսեր հրամանատարական ուղակի ճշգրիտ ու դիպուկ գործողություններով շատ հաճախ ամբողջ ստորաբաժանումներ են փրկվել կամ ծանր մարտական խնդիրներ են գլուխ բերվել։ Ուսումնական զորամասում պատրաստում են հակաութային մասնագետներ, մասնագիտություններից են առաջին կախված մասնագիտությունը սահմանային ցածրի բարձրություններում ԻԳԼԱ-ԴԶՀ համալիրը, որը օգտագործվում է հակառակորդի ՕՀՄ-ներից օթային հարձակման միջոցներից պաշտպանելու և պատասխանելու պետության վարչակարգական և տնտեսական սահմանները։ Յուրան էլ ուսումնական զորամասի գերազանցիկներից է, դեռ դպրոցական տարիներին աչքի ընկել բնագիտական առարկաների իմացությամբ, մինչև զորակոչվելը ինֆորմատիկայի և կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետ է ընդունվել, զորացրվելուց հետո կշարունակի կրթությունը։ Վստահ է, որ բանակում էլ շատ-շատ բան է սովորելու, հետո բանակում տեսածն ու սովորածը օգնելու է առավել մեծ պատասխանատվությամբ վերաբերվելու սեփական մասնագիտությանը։ Այս համալիրի 9-38 ԴԶՀ համալիրը ամենաշահավետն է հոբ զորքերի մեջ և նա կարող է կիրառվել այնտեղ, որտեղ չեն կարող մնացած մյուս զենքերը կիրառվել։ Հրամանատարի ուսումնական գծով տեղակալ մայոր Դավիթ Պետրոսյանը պատերազմի օրերն է հիշում, հերթով թվարկում ուսումնական զորամասի շրջանավարտների անունները, որոնք պատվով են կատարել իրենց վստահված մարտական խնդիրը, պաշտպանական հատվածի տարբեր ուղություններում կանխել հակառակորդի օթային գրոհներն ու ձախողել հարձակումները։ Շեշտը դրել ենք մասնագիտական և տեխնիկական գիտելիքներին, համալրել ենք բարձր կրթական ցենզով
cursantnerin, ovke vor nerkais, inens nachkin gitelikneri voronk vor octagorțelen, iar barcer masne gitakan gitelikneri vor nashkinkel. Այսօր իսկ ցուցաբերում եմ բարձր մասնագիտական եւ տեխնիկական գիտելիքներ, պատրաստվում մակարդակը, գտնվում է լավ մակարդակում, հետագայում աշխատում ենք, որպեսզի մասնագիտական, մարտավարամասնագիտական եւ տեխնիկական գիտելիքները հասցնեն գերազանց մակարդակին։ Այս պահին զորամասում ուսումնական աշխույժ Երուսաղեմ է։ Ամենօրյա ու անընդհատ պարապմունքներ են։ Շատ շուտով տղաները կմեկնեն իրենց մշտական տեղակայման զորամասեր։ Արդեն իբրև ուսուցանողներ ու հրամանատարներ իրենց ուսերին կառնեն մեր երկրի օթային սահմանի պահպանությունն ու պաշտպանությունը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։